Բարի օր, Վանյան, շատ ուրախ եմ, որ իմ հրավերքը ընդունել ես և հնարություն կա, ինձ թվում է շատ կարևոր մեր խոսակցությունը շարունակենք, որ մենք արդեն խոսում ենք ամիսներ շարունակ, մենք իրար ճանաչում ենք արդեն տասնյակ տարիներ և առաջին անգամ հանդիպել ենք Դավոսում, երբ որ խոսում ենք ընդհանուր աշխարհի զարգացման ծրագրերի մասին և ես շատ ուրախ եմ, որ մենք ծանոթացանք և իսկապես համաշխարհային մասնագետներից մեկն ես դու, որ իսկապես ունիկալ փորձ ունի համաշխարհային մակարդակով։ Ես ուզում եմ սկսել մեր խոսակցությունը ինձ թվում ամենակարևոր հարցից, որ մենք որպես մասնագետներ միշտ գիտենք, եթե ինչ-որ բան է տեղի ունենում, միշտ կարևոր է ոչ թե մենակ ընդունել ինչ ու եղել է, բայց եւ հասկանալ ինչի պատճառը, ինչն է պատճառները, որն են սխալները, ինչ ձևով պիտի անենք տենց, որ այդ նույն բանը չկրկնվի։ Քո կարծիքով ինչքան է, այս մեկ-երկու տարին արդեն անցել է նոյեմբերի 9-ից հետո, մեր հասարակությունը, մեր էլիտան, մեր ղեկավարությունը, ինչքան ենք մենք իսկապես հասկանում մեր սխալները և ինչքան ենք մենք արել մեր այդ տան աշխատանքը, որ ոչ թե մենակ հասկանանք ով է մեղավոր, որ անվերջ կարանք խոսենք, բայց ինչն է պատճառը եղել, ինչը պիտի անենք ուրիշ ձև, որ նույն սխալը չկրկնենք, ինչքան է այս ընդհանուր մեր հասարակության մեջ այդ դիսկուրսը գնում, թե չի գնում և ինչքան քո կարծիքով մենք այս դասերը իսկապես կարողացել ենք հասկանալ և չկրկնենք այս խաները, թե չէ։ Շատ լավ, նախ շնորհակալություն հրավերի համար, Ռուբեն ջան, շատ ուրախ եմ ասս խոսակցություն ունենալ և շատ լավ առաջին հարցում էր, այդպես եմ, Բարդութենեմը ետք, ամենավտանգավոր բանը, որ գտնա ժողովուրդ մը կամ կառավարությունը կամ ազգը ունենալ, բարդուողականությունն է, այսինքն համագերբիլ Բարդուճյանի հետ, ընդունիլ և արտարացնել կարգմիջևերով։ Եվ խոս դերևս մեծակույն խնդիրը կամ ամենավտանգավոր ցևով համագերբիլը կուկա իրադեսի շղարշի դակ, իրադեսի դիմագի դակ։ Այսինքն մենք պետք է իրադես լինենք, բարդվել ենք, թույլ ենք, դգարենք, ուրեմն պետք է համագերբինք թե Բարդության հետ և թե այդ Բարդության հետևանքների հետ։ Ասկե ավելի վտանգավոր բան չգտնել։ Իսկ մենք պարտվել ենք։ Պատերազմին, չէ, ահա, ապրեք, ռազմական Բարդությունը բոլորին տարբեր կան հոգեբանական Բարդությունը։ Եվ աս իրադեսի շղարշը շատ կարևոր է, քանի որ անպես քարոշչություններ ելան պատերազմին անմիջապես հետո, գային մարդիկ, որսին տեսակ, մենք հավաճեինք, չէինք ասում, որ աս, հա, սխաններ են մեծակույնը թերևս այս պարակային, որ պատերազմը, որ պատերազմի մեջ մեր Բարդությունը անխուսափելի էր, անխուսափելի էր, մենք այսինքն ինչ որալ ունեինք անցած 26 տարիներուն կամ 30 տարիներուն չէինք կրնար կանխելը, ստիվանադիտական միջոցներ չունեինք, զինվորական մեր բանակը չէինք կրնար արտիագացնել, զորացնել, այսինքն անխուսափելի բան էր, ուրեմն պետք է ընդունենք եւ այդ բանը եւ հետևանքները պետք է ընդունենք։ Ես շատ լուրջ խնդիր ունեմ մանավանդ աս իրադեսի հասկացողության հետ հիմա եւ գուզեի երկու բան զանազանել, նախ ներգայի հանդեպ իրադես լինելը, երկրորդ ապագայի հնարավորությունների հանդեպ իրադես լինելը։ Ներգայի հանդեպ իրադես լինելը համեմատաբար հեշտ է, քանի որ հիմնված է ներգայի փաստերու վրա։ Պատերազմը գործընծուցինք, հազարներով զոհ տվինք, մեծ դարացներ գործընծուցինք, ամբողջ աշխարհի մեջ որոշ աշխարհակաղական դիրք գործընծուցինք, մեր պրեստիժը ինգավ եւ այլն եւ այլն։ Աս եթե գուզեք այսօրվա ներգա իրավիճակ եւ թույլ ենք զինվորական բանով, եթե գուզեք այսօրվա իրավիճակը իրադեսորեն առանց զգացումի, առանց էմոցիայի արժևորել, այդպես մի բան միտեսենք, կրտանք ավելացնել, բաքսեցնել, բայց ադե։ Լավ, կալ դարվա իրադեսը ով է, 10 տարի հետո ըլալիք իրադես արժևորումը ի՞նչ է մեզ, ով կորոշե։ Հիմա, քանի որ դեռ չի եղած, գործնական փաստ չունենք գետնի վրա, եթե մեկը կա եւ առնի այս այսօրվա նկարագրած իրադես իրավիճակը եւ եղածին պես փոխանցե ապակային, ադի իրադեսություն չէ, ադի բարդվողականություն է։ Եվ ես սարսափիմ ամեն անգամ, որ լսեմ քարոշչություն, թե պետք է իրադեսը լանք եւ այսօրվա այդ իրական երողությունները փոխանցենք ապակային։ Չի կարելի,
աբական իրադեսորեն արժևորելու համար մարդ պետք է ունենա դեսիլք, պետք է ունենա երևակայություն, պետք է ունենա համտուկնություն, պետք է ունենա խիզախություն, պետք է ունենա ընդվզում աս ներգայիրավիճակին եւ պետք է ունենա նպատակ, թե ուր են գնում այդ նպատակի մղումը, երբ որ չլա չես նրսել իրադեսը եւ աս կոմանը մի քիչ հագասական դեռ նաթվիլ բայց իրադես մարդը երասող մարդն է, երևակայող մարդն է, ոչ թե այսօրվա իրողությունը առնող եւ եղածին պես փոխանցող դեպի աբակա։ Ես լրիվ համամիտ եմ քո հետ, բայց եւի ոչ թե երազող, այլ ռազմարական մտածող, չէ՞, որ մեկօրեւ մեր մոտ ինձ թվում է հայկական աշխարհում կա իրատեսը այսօր հենց ինչ որ կատարվում է, այդ է կարևոր, եւ երազանքներ, որոնք ոչ մի կապ չեն իրականության հետ, ինձ թվում է այդ այն փորձը, որ դու ունես, Վանջան, որ նաֆտային ընկերությունների մեջ միայն 20-30 տարի աճ են այում, ոչ թե երազում են, այլ նաեւ ինչ միայն պիտի անեն, որ 30 տարի հետո նույն իրանք շահութաբեր ընկերություններ ունենան կամ պետությունը ոնց է պիտի զարգանա։ Այդ փորձը, որ դու ունես, որ տարբեր աշխարհում երկրների հետ համագործել ես, համագործակցության տարբեր միջոցներով աշխատել ես, ի՞նչ նա խանգարում մեզ, որպես հայ ազգին, որ հազարավոր տարիներ պատմություն ունենք, մենք ունենք փայլուն մարդիկ, որոնք իսկապես հասել են մեծ հաջողության տարբեր աշխարհի երկրներում, ի՞նչ նա մեզ խանգարում այդ մտածելակերպը, որ ես համաձայն եմ, որ համամիտ եմ լրիվ, մեր մոտ չկա ծրագրություն, մենք կամ լաց են գնում, ասում ենք ամեն ինչ կորցրել ենք, չնայած ես համաձայն չեմ, զոհեր ավելի շատ են տվել մեր հարևանները, այո, պատերազմը կայանացրել են երկու կողմը, որտեղ երրորդ երկիրը մեզ օգնել այդ պատերազմը կայանացնել եւ մենք զիջել ենք ոչ որ հաղորդումը, բայց ես ուզում եմ հիշացնել, մինչև 91 թիվը այդ էլ չկունենք, դրա համար մինչև հիմա մենք ավելի շատ ունենք, քան թե ունենք մինչև 91 թիվը, դրա համար այդ կոմից էլ ոչ ման չի վերջացել, բայց մենք արդեն ոնց որ հանձնվել ենք, ասել ենք ամեն ինչ վերջացել է, ոչ ման չի վերջացել, այս պատմությունը արդեն 30 տարվա պատմություն, ավել 100 տարվա պատմություն է եւ շարունակ պիտի շարունակվի, եթե մենք ունենք մեր մեջ կամք եւ տեսլականը ոնց ենք մենք անելու, իսկապես միավորման ինչ որ ձևով հասկանանք, ինչ պիտի անենք մենք ուրիշ ձև, որ դա չկրկնվի, իհարկե դա կարող ավելի բարդ բանին բերի, բայց ի՞նչն է մեզ խանգարում այդ մտածելակերպը, որ ոչ թե իրատես լինելը եւ անհուս լինելը, այլ իրատես լինելը եւ հասկանալ ինչ պիտի անես այսօր, վերջին երկու տարվա մեջ բանակը չի վերականգնում, ոչ մի բան չի արվում, ժողովուրդը չի միացել, ժողովուրդը ոնց անում, ասում է ոչ բան չի եղել, դա իմ մեջ չի եղել, սա պարտություն չէր, բայց պատերազմ չի եղել, ինչ որ այնպես մոտեցում կա, որ ես մեր հետ չի կատարվի, ուրիշ հետ է կատարվի։ Ինչն է խանգարում մեզ, որպես մարդկանց, որոնք հազարավոր տարիներ պատմություն ենք, չեն կարողանում այդ մոտեցումը մենք ինքներս մեր նկատմամբ ճիշտ դրսևորել, ճիշտ անենք։ Քո կարծիքով ի՞նչն է խանգարում։ Ես շատ զորավոր կարծիք ունեմ ասկերի վրա եւ շատ խոսել եմ այդ մասին։ Ես այդ բոլորը կփանեմ, կնեղացնեմ մի գետի վրա, որ մենք չենք ունեցած եւ այսօր չունենք եւ անկախությունից հետո էլ չենք ունեցած, պատմության մեջ չենք ունեցած սփան ինքնիշխան pedagogian մտածելակերպ, չենք աթասկասողությունը չունենք մեր մեջ։ Կրնալալ մի մասը ադոր բադմագան է։ Բադմության ընթացքին բախտի բերմամբ, ինչի բերմամբ, բադմագան դեպքերի բերմամբ մենք ինքնիշխան pedagogian չենք ունեցած։ Մեր ժողովուրդը միշտ չէ, բայց մեծամասն ունի ժամանակին աբրաժի 1000 տարին մեջ։ Հա, աբրաժի օդար գաշրությամը որպես հպատակ եւ ոչ թե հայ հանրապետությամը կամ pedagogianությամը որպես հպատակ։ Եթե դու դա ավելի ասեմ, ոչ թե մենք դից ապրել ենք, մենք ինքնըստություն չենք կարել։ Մենք եթե նայենք պատմությունը եւ Օսմանյան գաշրությամ եւ Պարսկաստանում, տենց չի եղել որ մենք պայքարել ենք մեր անկախության համար, ընդունել ենք, մենք ընդունել ենք։ Ընդունել ենք։ Հազվագյուտ Դավիթ Բեկ կամ մի քանի պատմություն կա 1800-ների բանը, բայց մեծամասնությամբ մենք 100 տարիներով ապրել ենք շատ նորմալ եւ շատ լավ ընթովել ենք այդ գաշրության մեջ եւ չենք փորձել մեր անկախությունը հարմարվել ենք, յոլա գնացել ենք, անկանադեմ որ որոշ անվտանգություն ունեցել ենք եւ որոշ աբրուստի միջոց մեզի չի դա գրել թե մեր ով է իշխում pedagogian բանը։ Ես գհավատամ որ մենք գրնանք հիմա աս հակառակ որ ասկան ժամանակ հազարավոր տարի անցած է, մենք կրնանք այդ pedagogian հասկացողությունը վերա ներշնչել այս ժողովրդի մեջ։ Եթե այդ չլա, Ռուբեն ջան, միս բոլորը կարևոր են, բայց ինձի համար կոսմետիկ դնդեսությունը հոսք մի քիչ կփարելա, վիենդեր մի քիչ կլա, լավ, ուր օդար գաշուններու դա գալ հայ ժողովրդի դնդեսությունը երբեմն բարելա վազեր չէ։ Այսին մենք այդ pedagogian կերագայությունը բացարձակ արժեք լինելը
պետք է ներմզվի մեր մտածելակերպի մեջ։ Դեսեք, նույնիսկ անցած անկախության ես վեր, 4 իշխանությունները, որ եղան, շփոթ կար իրենց մտքի մեջ։ Իրենք շփոթել են, իրենք իրենց իշխանության կերակուն շահերը եւ բեդության կերակուն շահերը հետ։ Նույնը չեն։ Եվ բեդության կերակուն շահերը իսկական գարմիրքիզը դա պետք է լա։ Երբեմն իշխանության առօրյա քաղաքական շահերը պետք է զիջին կերակուն շահին։ Այդ չի եղած։ Առաջին օրից մինչև այսօր չի եղած։ Առաջին օրից, քանի որ ես էստեղ էի, երբ որ Հայաստանը անկախացավ, անկախությունն առաջ գուկայ երտայի շատ անգեդոյակ։ Ինձ ամբես թվեցավ այն ամեն, որ հանգարց անկախությունը իջավ, հա՞։ Մեր ձեռք ընկավ։ Հա, մեր ձեռք ընկավ, քանի որ բոլոր սովետական միությունը փլուզվեց։ Բայց մենք չհավատացինք։ Առաջին նախագահը ես չեմ կարծեր, հիմա գրնալ լինքը դրժե ասի, հավանաբար մի դրժե է տելս է, բայց չի հավատաց, ինքն իրեն չի հավատաց, որ մենք իրապես ինքնիշխանենք, եւ այդ ուղղությամբ պետք է աս երկիրը ուժեղանա, pedagogությունը ամրապնդվի, եւ ամբիսի հիմքերի, ուժեղ հիմքերի վրա դրվի աս ոչ թե հանրապետությունը միայն, այլ պետությունը, որ շարունակել եւ գրնա դիմադրել։ Ես անգեզորեն հավատամ, որ մենք այս վերջին բադերազմի արդյունքները չենք ունենա, եթե առաջին օրեն մենք ամրապնդեինք հայ pedagogական հասկացողությունը եւ այդ ուղղությամբ աշխատեինք։ Ինչ միջոցով, ինչն էր պակասը, որտեւ ի վերջով մենք կարանք անվերջ քննադատենք իրանց, բայց մարդիկ ասում են՝ լավ, իսկ դուք ինչ ուժ ձեր կանեք, ինչ տարբերությամբ դուք մոդենայք այդ հարցը, որտեւ պետության մտածելակերպը չի ստեղծում մի օրվա մեջ։ Օրինակ Չինաստանում ի վերջո Կոնֆուցիից հետո հազարավոր տարիներ բյուրոկրատների տարբեր դպրոցներ ստեղծվեցին, որ իրանք այդ փորձը եւ սերունդից սերունդ փոխանցում էր այդ փորձը բյուրոկրատիայի տարբեր pedagogական հիմնարկների, եւ դա լավ ու վատ կոմ ունի։ Մենք չունենք, մենք ոչ եկեղեցիներ, որը պահում էր մեր ամբողջ հայ համայնքական աշխարհը տարբեր կասությունների մեջ, սոցիալական ժամանակ հետո էլ փլուզվեց, մնաց որպես հայ, որպես ազգ, ոչ թե եկեղեցի, արդեն չէր կարող մեր դերը խաղալ։ Ինչն է պետք անորիզը, ինչն է 30 տարի մեջ, ինչն ենք սխալվել կրթության մեջ, մասնագետներ։ Ի վերջո մենք քո հետ Սփյուռքից ենք, դե ես տվել եմ Հայաստանում, դու ես տվել Հայաստանում, բայց մենք ստեղ չենք ապրել վերջին 30 տարին, մեծամասնությունը մեր կյանքի ապրել ենք ամիսներով, տարիներով, բայց այնպես չի, որ եղել ենք ամբողջ տարի։ Ինչն է, որ Սփյուռքը չի եկա պետություն կարող։ Ի վերջո Հայաստանում չկար այդ փորձը, կամ շատ քիչ էր փորձը։ Սփյուռքից ինչու մարդիկ չեկան այն քանակությամբ, որ բերեն այդ փոփոխությունը կրթության ոլորտի մեջ, ինչի՞ չեղավ այն բաները, որ ենք ստեղծեցինք ճիշտ ռազմական կենտրոններ, ճիշտ ռազմական կենտրոններ, ճիշտ ԱԾ-ի անվտանգության կենտրոններ։ Ի վերջո մենք խոսում ենք ոչ թե մենակ պետական հիմնարկների, որոնք տնտեսության կամ սոցիալ հարցերն են, մենք անվտանգության հարցերն ենք խոսում, դա շատ տարբեր հարցեր կա։ Ինչն է խանգարում, ինչ պիտի անենք ուրիշ ձև, բան եք գործում։ Դեզեք, ահ, երկարաժամկետ լուծումը ծերսածի պես բանն է, գրթությունն է, եւ սկիզբին մանկաբարձից մինչեւ վերջ քաղաքացիություն, քաղաքացի լինելու բարդագանությունը, հայոց բանությունը դարբերսեւով պետք է դասավանդվի։ Ասմասին ալ բավական հոդվածներ գրած եմ այս ժամանակին, բայց բանը երկարաժամկետ է, մենք չունենք ադոր արդյունքը, որ տեսնենք 30 տարի գուզենք։ Եթե առաջին օրենը սկսած լինեինք անկախության, հիմա գունենայինք այդպեսի սերունդը, որ գասկնա։ Եվ բայց հոս բանի հարց կա, ինչ առաջ գուկա, հավ գիտե կամ հավը, ադ-պետականության ըմբռնումը եւ նմանավան նպատակը, եթե լար, մեկ գուկար եւ գփոխեր ադ գրթական համագարկը, քանի որ ադ գրթական համագարկը փոխելու համար որոշ հերանգար պետք ունես, դեսլագան պետք ունես եւ նպատակ պետք ունի, ինչ նպատակի հետապնդելու համար է, որ պիտի փոխենք ադ բոլորը։ Երբ որ բացակայ է, ուրեմն անալ չլար։ Հիմա ես աս խոսակցությունները որ գունենամ եւ ընդհանրապես կպաղտադեմ դարբեր երկիրներու հետ իմ դարիներու փորձով, թե երբ որ խորհրդադու է աս դարբեր կառավարություններու, անոնք որոնք ունին ադ նպատակային մղումը, որ պետք է աս պետությունը հզորանա ամեն կնով, ցեւով ամեն ինչ ադողությամբ կերտա, անվտանգություն ադողությամբ կերտա, գրթական համագարկը, աս 30 տարվա ներդրումներ հիմա գտնե գրթական համագարկներ, ոչ հաջորդ սերունդները ադպածը չունենան իրենց մեջ։ Լավ, մենք չունենք այդ բերջանքը հիմա, որ 30 տարի է սպասել։ Եթե նույնիսկ այսօր
այդ բարելավումները ունենք քրթական համագարկի մեջ, որ կան ժամանակ ունենք։ Ըստ իս հույսը գմնա ավելի նիմա նոր երդասարդ մղված սերունդի վրա։ Ես կհավատամ այդ, ես գիտեմ, նույնիսկ հանդիպած եմ այդ տեսակ մարդիկ, որոնք ինչ-ինչ պատճառներով մեր այս խոսած pedagogical հասկացողությունը ունին, թերևս ուրիշ երկրներով փորձով ունին, թերևս միայն ընդերցումով ունին, բազմությունը հասկանալով ունին, թերևս մեր բազմությունը ավելի լավ հասկանալով իրենք ունին, եւ ունին նաեւ շահախնդրությունը ադի ներգայացնելու Հայաստանի։ Եթե առաջին խտանը գարժաժամկետ լուծումի մասին եմ ասում, այդ տեսակ երդասարդ առաջնորդներու խնդիր է, որ գրնան խտանը ըլլալ, եւ երկարաժամկետը ամբողջ հասարակությունը պետք է փոխվի, ամբողջ ադալկ միլիբիլի լագրտությամբ, մանկաբարձեն, ինչպես ասեմ, միջև համալսարան եւ այդ pedagogical հասկացողությունը թխմվի իրենց մեջ եւ սկսեն։ Բայց այդ pedagogical մտածելակերպը, եթե չկա առաջնորդների մոտ, չկա հասարակության տարբեր խմբերի ղեկավարների մոտ, որոնք իսկապես տեսնում են դրա կարիքը, ո՞նց դա կարող է ընդգրկվի ընդհանուր կրթության մեջ, եթե դա այդ պահանջը չկա։ Եվ հարցից մեկն է, որ ինձ անհանգստացնում է, որ ի վերջո մենք որպես ազգ ունենք մեծ առավելություն, որը չենք օգտագործում։ Առաջին անգամ գիտեմ եկել է Հայաստան 80-ական թվականների վերջին, 20 տարի հետո առել ես տուն, հողամաս, տուն ես կառուցել, եւ դա փոխվել է ստեղ, հիմա ստեղ ես շատ դրամական հասկացում։ Ես Նուբարաֆյանի հետ 20 տարի առել արդեն ստեղ եկածում ենք պրոյեկտին, բայց մենք տեսնում ենք նույն խնդիրը, որ Սպյուրքը ընդգրկված չի, Սպյուրքին շատ հարգում են, շատ մեծ ուրախությամբ ընդունում են, ոնց որ այս օրերին նրանք ընդունեցին մեր Նոբելյան մրցանակին պարոն Մատովոջյանին, որը ստացավ եւ պատվավոր դոկտորի կոչում, եւ իր անունով նավագանի շարը տպեցին իր անվանով, բայց չեղավ տենց, որ պետությունը հայտարարեց, գիտեք ինչ, որ մենք 20 միլիոն դոլար փող ենք դնում, իր գործը ինքը անի Հայաստանում, տարվա 3 ամիս անցկացնի Հայաստանում, դասավանդի Հայաստանում, չէ, իրականում ինչ ասին, շատ ուրախ ենք, շատ, ինչքան մենք հպարտ ենք, որ դու ընդունել ես, առաջին հայն ես, որ ստացել ես Նորյան մրցանակը, բայց ոչ իր հետ, ոչ Նուբարաֆյանի ժամանակ, որ ինքը գալիս էր, ոչ Լոր Դարզի, ոչ ինչ անենք, որ դու գաք ստե գործ անենք, ինչ անենք, որ դուք ստե ներդրում անենք, ինչ անենք, որ դուք ստե միասին մեր հետ, միասին այդ կրթությունը փոխենք, ի՞նչ նա խանգարում, որ ունենալով սենց առավելություն, Սպյուրք, որ իսկապես ունի շատ տարբեր մարդիկ, տարբեր ուղղությամբ հաջողության հասած, եւ այդ պահանջը չի ստեղծվել Հայաստանի մեջ, եւ Սպյուրքն ինքը կոմից էլ չի եղել այդ գարի այդ զգացողությունը, որ մենք պարտավոր ենք գանք դա փոխվենք, ապրենք, ազգագիտ մարդիկ կոպես, ինպես մի քանի տասնյակով մարդիկ անունները տանք, բայց մեծամասնությունը եկել են, մեծ ուրախությամբ հաց են կերել, ժամանակ են հասկացել, արատերային նայել, էմոցիոնալ ինչ-որ ժամանակ ա եղել իրանց համար կարևոր, բայց ինչու բարեգործություն են նայել, բարեգործական տարբեր ծրագրեր են իրականացրել, բայց այդ պահանջը եւ պարտականությունը, որ մենք փորձենք ստեղծենք այդ մտնոլորտը, որ տարբերն է, չկա։ Եվ նայ այս օրերին մենք նույն բանն ենք տեսնում, ոչ մի բան չի փոխվել, մարդը եկել է, իրան շնորհավորել են, իրանով բանեն, բայց եւ հիմա գնալու է, եւ մենք հպարտանում ենք ունենք Լոս Անջելեսում Նոբելյան մրցանակացող գիտնական, որը ոչ մի կապ չունի Հայաստանում, կամ կարող ունի, ուղղակի դրա մասին մենք չգիտենք։ Ռուբեն ջան, պիտի վերադառնամ նույն գետին, հիմա ասում են արջը 7-ը երկի դե 7-ն դանցի մասին է։ Իմ 7-ը երկերս 7-ն ալ pedagogical մասին են, այլ pedagogical հասկացողության մասին են։ Եթե մենք ունենայինք pedagogical մտածելակերպ, Սպիրկը կառավարության կոնե մասը ավելի ուղագի կփորձեր ներգրավել pedagogical-ն ուժեղացնելու համար, բայց հաճախ ես առաջին դարիներին Սպիրկն ինքեր մեղքերը ունի, հա, ասեմ, մի քանի գրնան օրինակներ դա բայց չի խորանան, բայց առաջին դարիներին ամբիսի հնարավորություններ գային Սպիրկը ներգրավելու, թե Հայաստանի անվտանգության զարգացման մեջ, թե թե գարավարման համագարկի բարելավման մեջ, չուզեցին որտե վախում են, չուզեցին, որ մարդիկ կան եւ իրենց գործին խառնվին, ասի անձնական գործի բեսփաներ իրենց համար, ասի իրենց իշխանություն, նախ իշխանություն բառը գադեմ ես, իշխանություն չէ գարավարությունը,
կառավարությունը ժողովրդի կողմ է ընտրված սպասարգող գազմագերություն է, իր բարդականությունը ժողովրդին սպասարգել է, ոչ թե իշխել, այդ իշխել բառը որտեղից եկած է, հայս մեր բանի մեջ չեմ գիտեր իշխանություն, բայց իրենք իրենց իշխանությունը պաշտպանելու յետևեին ոչ թե պետությունը, պետականությունը, եթե ոչ, մեր հայ ժողովրդի ռեսուրսներու 80%-ը սփյուռքի մեջ է եղբայր, այս ինչպես կարելի այդ 80%-ը անդեսելով երկիր զարգացնել, ուժեղացնել, պետությունը ամրապնդել, չի կարելի։ Եվ չուզեցին, այդ անգլերեն power sharing ասեն, այսինքն այդ ուժը բաժնելու, իշխանությունը բաժնելու բան կար, դժգամություն կար այդ։ Կարո՞ղ է, որտեղ իրենք վախում են, իրենք մրցակից չեն, առանց իրենց մեծամասնությունը մանեղացնելու, մեծամասնությունը կարող է այդքան կրթված չէին, այդքան փորձ չունեին, եւ իրենք անհանգիստ էին, անվստահ էին, որ եթե հանգարց այդ հնարավորությունը բացվեր եւ տնտեսությունը բացվեր եւ պետական համակարգը բացվեր Սփյուռքի համար, այն ժամանակ կներ շատ դժվար մրցակցություն։ Դժվար մրցակցություն եւ գլար իրենց դիրույթին ներխուժում։ Ես իրենց դիրույթներ այն արել։ Հիմա կամաց փոխվում է գործեն։ Հիմա օրինակ շարժումը գա նույնիսկ համանացության մեջ որոշ փոփոխություններ դել, որովհետեւ եր հայտարություններ, ինձ թվում է ավելի շատ Վանյան, ինձ թվում է հենց որ ավելի շատ այդ կոմից կա խոսակցություն։ Խոսակցություն եւ հայտարություններ, բայց ոչ թե լեվոր քայլ։ Չէ, չէ, քայլ չկա դեռ, համացայն եմ, քայլ չկա, բայց կոնե մեծացում են մարդիկ, հա, ադա լավ լուրը։ Հույս ունենանք, բայց ես ուզում եմ հետ գանք ամենակարևոր հարցերից մեկն է, որ մենք խոսում ենք պետական մտածելակերպը եւ ազգային մտածելակերպը, դա էլ կարևոր մի հատ խնդիր կա, որտեղ մենք ունենք շատ հյուրատուկ իրավիճակ, նույն մեր հարևանները եւ ոչ Վրաստանը, ոչ Ադրբեջանը, մերպես չի, որ մի ազգ է ապրում 98%-ը, իրանք մեջ է ապրում ուրիշ ազգության մարդիկ, մեզ քանակությամբ իրանք ունեն ուրիշ խնդիրներ։ Մեր ոտ դա էլ է խառնում, չէ, պետական մտածելակերպը եւ ազգային մտածելակերպը, ինչ անշանակում հայելները, հայ արժեքները, հայ ընտանիքի եւ հայի մտածելակերպը, հայի ադատները, դրա շուրջեն լուրջ քննարկումներ չի կատարվում, չենք խոսում դրա մասին։ Նույն Սփյուռքում ինչա կատարվում, այդ հայ մնալու, հայ պահպանության այդ գաղափարը ինչի մեջ անելու, ինչի մասին պիտի մենք հպարտ ենենք, ինչի մասին մենք պիտի անհանգիստ ենենք, որն է այն հարցերը, որ մենք իսկապես բոլորին միացնում, ասում ենք, ինձ ոնց պիտի մենք դաստիարակենք մենք մյուս սերունդը, որ իրանք ոչ թե մենակ են հայ, որտեղ իրանք ծնողներ են հայ, այլ իրանք հպարտ են, իրանք հայ են, եւ հայությունը պահպանելով շարունակենք։ Ինչն է պատճառը, որ մենք չունենք առաջնորդներ, ոչ մեկ ղեկավարներ, որտեղ ղեկավարները մի կողմ իշխանություն մենք խոսացինք, բայց չունենք առաջնորդներ ոչ միտեղ, ոչ եկեղեցում, ոչ մշակույթի մեջ, ոչ գիտեմ գիտության մեջ, ոչ նույն բիզնեսման, որ ասում եմ, դա կարևոր է, ոչ թե կարևոր իշխանից փողունեմ, ինչքան իմ տան չափը կամ որն է իմ պաշտոնը, բայց եւ ինչ միջավայր եմ ես ստեղծում իմ ապագայի մասին, որտեղ պետական մտածելակերպը եւ այդ մշակույթը, ով ենք մենք, ինչ արժեքների շուրջ ենք մենք միավորվում, շատ կարևոր է, չէ՞, մեր ամբողջ համար։ Բայց մենք չենք զգում դրա շուրջ ինչ-որ քննարկումներ կան։ Ավելի շատ պայքար կա, ով է մեղավոր, ով է դառնալ ղեկավար, ով ով դավաճանա, ով, չգիտեմ, գողա, իզան վերջանում ամեն ինչը։ Եսեք շատ լավ զանազանում եմ ռիկոդ pedagogan մտածելակերպի եւ ազգային մտածելակերպի մասին։ Ես նույնիսկ ուզեի խոսել pedagogan շահերի եւ ազգային շահերի եւ գվերատարնանք երրորդ կատեգորին իշխանության շահերը։ Պետական շահերը պետք է ամենաբարձր բացարձակ արժեքը լան, այն իմաստով, որ նույնիսկ կարելի է կարգմ սկսվունքներ զոհել, կարգմ արժեքներ զոհել, եթե պետական շահը կբահանջի։ Ամեն երկիր դա կան է։ Ես չեմ ջանցած իմ ամբողջ աշխատանքի դարիներուն երկիրը, որ իր ինքնիշխանությունը կարողացած է բահել, որ այդ նույնիսկ իրենց արժե համակարգը երբեմն ստիպված չեն զոհած իրենց պետական շահերի համար։ Մեր բարական մի քիչ տարբեր է, քանի որ մեր ինչպես սի ժողովուրդ, հայ ժողովուրդը աշխարհասփյուռ շատ ավելի մեծ է, քան միայն Հայաստանի պետականության մեջ ապրող ժողովուրդը, կան ազգային շահեր նաև, որ այդ պետությունը բարդավոր է նկատի արդել։ Մեր խնդիրները մեկ անի, որ Հայաստանի կառավարությունը գնդրվի հայաստանի քաղաքացիների կողմից, որ ճիշտ է, այդպես էլ պետք է լա։ Ես չեմ ուզում մի օր ոչ քաղաքացի հայը իրավունք ունենա կառավարություն ընտրելու Հայաստանի մեջ, ադի բացառված է, որտեղ իրավունք առանց պարտականության չի կարող աշխատել։ Չէ, իրենք են պատասխանում, բայց ասած
Կառավարությունը պիտի գիտակցի, որ պատասխանատվություն ունի, որ իր հանրապետությունից դուրս գնա, ամբողջ հայ ժողովրդին աբական կամ որոշ չափով հայ ժողովրդի իրավիճակը փոխող որոշումներ կներնել կառավարությունը եւ գարգրնա աստել այնպիսի մարդկանց վրա, որոնք իրեն ընդրելու իրավունք չունեին։ Ցեոմ ժողովրդավարություն ըսվածը դարբեր բնույթ կստանա, գիտեք, երբ որ կա հայկական իրավիճակ, ասի նկատի վեր կարգրի։ Բայց մենք հələ դեռ այդտեղ չենք։ Մենք դեռ իշխանությունից պետություն չենք գրծած երբեն, ոչ թե հայ ազգը, որ ավելի ստիս ավելի ընդհանուր բանի։ Եվ աս առաջնորդներու բագասը շատ մեծ բագաս է, իրավունք ունեք։ Օրինակ ես նորից չեմ ճանչած հաջողած երգիրը, որ ճունենա անգախ, իրապես անգախ հեղինակություն ունեցող մտավորական վերնախավ։ Մենք այսօր ճունենք այդ երգը։ Այո, շատ տխուր է, բայց մենք պետք է ամեն ինչ այնքան որ դա փոխենք, ինձ թվում է շատ կարևոր է մեր այս տաբեր ծրագրերը, որ մենք իրականացնում ենք։ Բաղադրիչ գներեք, բաղադրիչ մասերը ունենք, հա, ունենք, եւ բան։ Բայց համախմբում չի եղած։ Դա էլ է խնդիրն ինձ մեկը, որ մենք համախմբվելու այդ մշակույթը չունենք, համախմբվելու եւ իրար հետ աշխատելու եւ հարգելու եւ քննարկումների, որտեղ մեր մոտ միշտ կամ լեզվակրիվ է, կամ բամբասան կա, կամ կենաց է, որ առանց ինչ-որ լուրջ վերաբերման մարդ ինչ-որ բան է խոս տալիս, ասում է։ Կամ լաց է, բայց մեր մոտ քննարկում եւ իրար հարգելով իսկապես փորձենք տաբեր կարծիքներով իրար գտնենք ճիշտ պատասխանները շատ տաներ հարցին չկա։ Եվ ես շատ ուրախ եմ ես մեր նոր ծրագիրը մենք սկսել ենք Նուբարաֆյանի հետ, որ մենք խոսում ենք ապագայի հետ կապած գործերի մասին, որ մենք վերջին 20 տարին իրականացրել ենք եւ հասկանում ենք ինչքան պետք է ավելի շատ անենք, որ դա փոխվի։ Դա շատ կարևորություն ունի, այս մեր խոսակցությունը ինձ շատ կարևոր է, որ ոչ թե մենակ մենք փորձենք ինչ-որ ծրագիրներ իրականացնել, բայց եւ այդ մշակույթը քննարկումների, մշակույթը տաբեր հարցերի շուրջ տաբեր կարծիք հայտնել եւ փորձել գտնել այն պատասխանները, որոնք կարող են ունենալ համեսովա օրվա համապատասխան, շատ կարևոր է, Վանջան։ Եվ ես շատ ուրախ եմ շարունակել մեր զրույցը ապագայում եւ վստահ եմ տաբեր հարցերի շուրջ շատ քննարկումներ ունենանք։ Եվ ես վստահ եմ, որ քո փորձը, քո պես մարդկանց փորձը հայկական աշխարհում, Հայաստանում, Հայաստանը հայական պետական ինստիտուտների կառուցման մեջ շատ մեծ դեր պետք է, եւ դու ամենահայտնի մասնագետներից ես անվտանգության մեջ, ի վերջո այն հարցերը, որ շատ կարևոր են, որին անհանգստացնում են, չի ասենք անվտանգություն, դա մենակ ոչ թե զինվոր եւ բանակի հետ կապված, անվտանգությունը ավելի լայն տարբերակ է, որ մենք ինձ թվում է առանձին մի խոսակցություն տանենք անվտանգության մասին, դա ինչ է, ո՞նց ենք անվտանգությունը ապահովում մեր ապագայի, որտեղ անվտանգությունը մենակ զորքը չի կայնած սահմանի վրա, եւ ինչ որ դու խոսում ես եւ պետական մտածելակերպը եւ ընդհանուր ժողովրդի միանալ եւ առաջնորդների պատասխանատվություն եւ հայ ազգի ընդհանուր ընկերգումը, դա միշտ շատ կարեւորություն, մեծ կարեւորություն ունի։ Շատ շնորհակալ եմ քաղաքական համար, ժամանակի համար եւ շնորհակալ եմ Ռուբենջան, աբրեք։